Դուք կհիշեք 22 թվականին ինչպիսի ինքնաբուխ հավաք տեղի ունեցավ Ազգային ժողովի շուրջ, երբ մարդիկ դուրս էին եկել իրենց դժգոհությունը արտահայտելու Նիկոլ Փաշինյանի այդ Պրագայի հայտարարությունից ելնելով։ Ինչու դա չհաջողեց, որովհետև չկազմակերպվեց պատշաճ առաջնորդություն։ Չեղավ ուժ, որը իր վրա վերցրեց առաջնորդելու անաչառ ճանապարհը առանց նեղ քաղաքական շահերի առաջ քաշման։ Շատ ցավոտ բան եմ ասում հիմա, որովհետև գուցե իմ ընկերներից շատերը ինձանից վիրավորվեն, բայց այդ պահին որևէ ուժ չցանկացավ այդ մարդկանց դժգոհությունը իրենով անել։ Ինչը եւ ինչքանով որ ճիշտ էր, այդքանով էլ սխալ էր։ Հիմա մենք այդ սխալները թույլ տալու իրավունք պարզապես չունենք։